Բարեթե սիրելի բարեկամներ, դուք դիտում եք ամեն փոսի պոսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ժառանգություն կուսակցության մամուլի խոսնակ Հովսեփ Խուրշուդյանը, շնորհակալություն պարոն Խուրշուդյան։ Երեկոյան առաջին դեմքերի մակարդակով հանդիպում է տեղի ունեցել, հա, Ռաֆի Հովանեսյան, Լևոն Տեր-Պետրոսյան, Գագիկ Ծառուկյան, որևէ մանրամասն կամ որևէ մեկնաբանություն դրա վերաբերում ենք։ Ես երեկ էլ իմ Facebook-յան էջում գրեցի հուսադրող հանդիպում։ Դա նշանակում է, որ կարելի ասել, որ գործընթացը սկսվում է, իսկ ավելի մանրամասն այս պահին ճիշտ կլինի ձեռնպահ մնամ, բայց ամեն դեպքում քննարկվել է բավականին լայն շրջանակ հարցերի, և այդ իմաստով մենք կարող ենք ակնկալել, որ գործընթացը շարունակվելու է։ Համենայն դեպս պայմանավորվածություն գոնե ձեռբերվել է, որ այս խորհրդանական չորս ուժերը կշարունակեն այս ձևաչափով համագործակցությունը, մնացած մանրամասները արդեն ընթացս իհայտ կգան։ Մենք կարող ենք պնդել, որ ընդհանուր համաձայնությունն է, եկել եք ընդհանուր համաձայնության միասնական պահանջել Սերժ Սարգսյանի հրաժարականը։ Այս պահին ոչ, չենք կարող նման բան ասել, ես, բայց ամեն դեպքում չեմ ուզում, էլի նորից եմ, նրբերանգներ կա, որի մեջ չեմ ուզում մտնել, հա։ Ստեփան Մարկարյանը, որ նույնպես հանդիպում էր, հասնակցում էր հանդիպմանը, խոսում էր այն մասին, որ ԲՀԿ-ն պատրաստվում է կազմակերպել տնտեսական կոնֆերանս, որտեղ ԲՀԿ-ն կներկայացնի ծրագիրը, և նա հույս ունի, որ նոր կառավարությունը այդ ծրագիրը կիրականացվի։ Այդպիսի ծրագրեր դուք ունեք, կարծում եք, որ դա իրատեսական է, թե ոչ։ Ես արդեն նշել եմ, որ գործող իշխանությունների օրոք, այսուհետև որևէ կառավարության ծրագիր չի կարող փոխել իրավիճակը, և համապատասխանաբար դա նաև մեր մոտեցումն է, ժառանգության մոտեցումն է, որ այդ ծրագրերի բովանդակային քննարկումը որևէ հեռանկար իր մեջ չի պարունակում, և կարճ ասած առանձնապես մեզ չի հետարկրում, թե նոր կառավարությունը ինչ ծրագիր կներկայացնի, որ մենք էլ մտնենք միատել բովանդակային քննարկումների մեջ, հա։ Այսօր վարչակարգ իրեն սպառել է, այս մեկ տարին կեղծված ընտրություններից հետո ցույց տվեց, որ նաև այդ իշխանության բռնազավթման հետևանքով ինչ ծանր իրավիճակում է հայտնվել Հայաստանը, թե արտաքին քաղաքական չափումներով և թե ներքաղաքական իրավիճակը, սոցիալ-տնտեսական, արտագաղթ, աղքատության ավելացումը և այլն, և այլն, և որևէ վստահություն այլևս ոչ ժողովրդի մոտ, ոչ էլ առավել ևս քաղաքական ուժերի մոտ, ընդդիմադիր քաղաքական ուժերի մոտ չի կարող լինել գործող իշխանության հանդեպ։ Համապատասխանաբար նպատակը կարող է լինել միայն մեկը՝ այս իշխանության հեռացումը, համակարգային, համալիր և ամբողջական։ Դրա համար մենք շեշտում ենք, որ անհրաժեշտ են արտահերտ լուծումներ, արտահերտ ընտրություններ, խորհրդարանական և նախագահական, և դրա համար մենք պատրաստ ենք պայքարել, և մենք հույս ունենք, որ մեր գործընկերները ևս համամիտ են այդ տեսակետի հետ, անկախ նրանից, թե մարտավարական նկատառումներով այս փուլային ինչ ուրեմն առաջարկներ են անում կամ ինչ քայլեր են առաջարկում։ Այսինքն դուք ենթադրում եք, որ հնարավոր են նաև փուլեր, հա։ Փուլերը պետք է լինեն, եթե նույնիսկ հնարավոր են, պետք է լինել կարճաժամկետ, լինեն կարճաժամկետ և սահմանափակվեն այս ամսվա շրջանակներով, որտեղ եթե մենք այս ամիս չօգտագործեցինք խնդիրը լուծելու համար, իսկ դրա համար նախանձրյալները առկա են մեր կարծիքով, եթե մենք մտնենք հերթական փուլի մեջ, հերթական ինչ-որ հանգիստ վիճակի մեջ, հերթական ուրեմն ունային վիճակի մեջ, ամառ, հետո արդեն աշնանը խորհրդարանի և նոր կառավարության ինչ-որ իրավիճակներ, ապա մենք կկործնենք։ Այսինքն դեդլայնը մայիսի 1-ն է, եղավ, չեղավ։ Մինչև այս ամսվի վերջ, ես կարծում եմ, այդ հարցը կարող է և պետք է լուծվի, և դա նաև Ռաֆի Հովանեսյանն է հայտարարել դրա մասին ամսի 9-ի իր ելույթում, և մենք վստահ ենք, որ այն ինչ-որ եթե այն ինչ-որ չհաջողվեց անցած տարվա նախագահական ընտրություններից հետո միասնական ճակատի բացակայության պատճառով, ուրիշ դուք հիշում եք, որ այն ժամանակ Ռաֆի Հովանեսյան ու ժառանգությունը ըստ էության միայնակ էին այդ պայքարի մեջ իշխանափոխության համար, այժմ հիմա կա միասնություն, գոնե այդ իշխանափոխության և գոնե համակարգային փոփոխությունների հարցում այդ միասնական մոտեցումը կա, և մենք չպետք է այդ հնարավորությունը բաց թողենք և լուծենք խնդիրը մինչև ամսվա վերջ։ Իսկ եթե ենթադրենք, նշանակվում է
ձեր որոշ գործընկերների հետ համաձայնեցված մի փայլուն վարչապետ, որը փայլուն ազգը փրկելու ծրագիր է ներկայացնում, կարմիր գծեր չեն լինելու, արագաչափեր չեն լինելու, փողերը բաժանվելու են, ինչքան ուզեք, դուք դրան դեմ կլինեք։ Ես լավ չեմ պատկերացնում, ոնց կարող է այս իշխանությունը փայլուն վարչապետ նշանակել։ Իսկ դա եթերների և անհիմն ենթադրությունների դաշտից է, կարծում եմ, ռոմանտիկ, միգուցե լավատեսական, միգուցե ցանկալի, բայց ոչ իրատեսական։ Ասենք կուտակային էլ կվերացնեն, չէ, ասենք, թե ենթադրենք։ Նո, գիտեք ինչ, ինչ-որ պահական խնդիրներ լուծելով, այո, հիմա գործող նախագահ ևս պահական խնդիրներ է փորձում լուծել, նաև հայտարարելով, որ օրինակ չի առաջադրվելու մյուս նախագահական դրություններում, մյուս խորհրդարանական հանրապետություն, նույնիսկ եթե ուրեմն ձևավորվի, այսինքն նշանակարգը փոխվի, այդ դեպքում էլ որպես վարչապետ չի առաջադրվելու, ինչի է հիմա դրա մասին հայտարարում։ Պարզ է, չէ՞, որ հիմա իրավիճակը մեղմելու խնդիր կա, դժգոհությունը այնքան մեծ է ժողովրդի մոտ, և նաև այս քաղաքական ուժերի համագործակցությունը այնքան մեծ հեռանկար է բացում իշխանապողության համար, որ խնդիր կա որոշ զիջումներ անելով, որոշ զիջումներ հրամցնելով հասարակության և քաղաքական ուժերին մի քիչ մեղմել իրավիճակը, և այդ շարքից է նաև, օրինակ, որոշ ճնշումներին ենթարկվելը նույն քաղաքացական շարժումներ և այլն և այլն, այն ինչ-որ այլ տարբերակում, այլ դեպքում չէր լինի, նույն ծամրական դատարանի, թեկուզ մի քիչ լղացված, բայց ամեն դեպքում վճիռը հակասամնարական համար էր այդ պարտադիր պայմանը։ Այդ ծամրական դատարանը համաձայնեցված էր նախագահականի հետ։ Իհարկե, մինչև հիմա եղել է որևէ որոշ։ Մինչև հիմա չի եղել, բայց կարողալ սարքամ եղել է, չէ՞։ Չի կարող, այդպիսին է համակարգի էությունը, ոչ միայն համանրական դատարանը, բոլոր իշխանության բոլոր թևերը այսօր կենտրոնացված ենթարկվում են մեկ անձին։ Եվ երբ որ գործող նախագահ ասում է, որ այ ինքը դեմ է խորհրդարանական հանրապետության գաղափարին, որտեղ համարում է ավելի արդյունավետ գործող կիսանախագահական համակարգը, բայց միաժամանակ ասում է, եթե խորհրդարանը ընդունի, ուրեմն այդ առաջարկը, հայեցակարգը առաջարկած, հա, ծամանական դատարանի կողմից, և խորհրդարանական հանրապետության գաղափարադրվի հանրակրվի, ինքը կողմ կլինի, կամ եթե հանրակրվեն ընդունի, այսինքն ոչ թե կողմ կլինի, այլ ինքը չի առաջադրվի որպես վարչապետ և կխաղա այդ կանոններով, նա էդ է ասում։ Հա, այսինքն ինքը ուզում է ասել, որ մեր երկիրը անկան ժողովրդավարական է, որ հանրապետական կուսակցության մեծամասնությունը, այսինքն պարլամենտում կազմող մեծամասնությունը, հանրապետական կուսակցությունը կարող է հանգած մի բան որոշել, որը հակասում է իր դիրքորոշմանը, գործող նախագահի դիրքորոշմանը, նման բան անհնար է։ Համենայնպես դա որ ուզում ասել։ Հա, բայց ինձ կողմից ես ուզում եմ նշել նաև, որ կա շահերի բախում, ի դեպ, երբ որ ծամնարական դատարանի ղեկավարը ղեկավարում է մի հանձնաժողով, որը որ նախագահին կից ուրեմն քննարկում է ծամնարական բարեփոխումների հարց։ Մինչդեռ դա զուգահեռ լիովին անկախ մի մարմին պետք է լիներ Հայաստանում, դատական համակարգի թիվ 1 ուրեմն ամենաբարձրագույն ատյանն է ծամնարական դատարանը, և նա չի կարող ուղարկել։ Դե նա չպիտի հանձնաժողով է ղեկավարել այսպես, հա։ Ընդհանրապես սահմանադրական, երբեմն ասվում է հիմա, որ շատ է դրա մասին խոսքում, որ իրականում վարչապետը նշանակում է Մոսկվայից, և նախագահները նշանակում Մոսկվայից, և այդ բոլոր ամբողջ պայքարը, ամբողջ բանը իզուր է, ինչ կասեք դրա մասին։ Գիտեք ինչ, շատ դժվար է միանշանակ նման բան պնդել։ Մենք հասկանում ենք, որ իհարկե Հայաստանը արդեն այնքան խորացել է կախվածությունը, և այս գործող իշխանությունների մեղքն է դա, իր անկախությունը, ինքնիշխանությունը այնքան է նվազել, և իհարկե Ռուսաստանի է նվազել, այսինքն մենք կախված ենք Մոսկվայից, որ նման պնդումները կարող են և որոշակի հիմքեր ունենալ, բայց մենք միշտ պետք է հաշվի առնենք, որ ինչքան էլ գործող իշխանությունը նույն վարչապետ նշանակելիս հաշվի առնի արտաքին ազդակները, տվյալ դեպքում Ռուսաստանի ցանկությունը, բայց ամեն դեպքում կա լրջագույն ներքաղաքական խնդիրներ, որ այդ նշանակմամբ փորձելու է լուծել գոնե գործող նախագահ, հա, և եթե ես կարծում եմ այդ վտանգն էլ կա, հա, եթե հանգարճ չստացվի այդ թեկնածություն, այնպիսի թեկնածություն գտնել, որը կկարողանա իր պերսոնով լուծել ներքաղաքական հարցերը, այդ ժամանակ թերևս ես չեմ բացառում, որ նաև պլան Բ-ն աշխատի, հա, երկրորդ տարբերակը աշխատի, այսինքն ամբողջովին տրվել ռուսական ուրեմն ցանկություններին։ Դուք կարծում եք, որ դեռ ամբողջովին չի տրվել։ Չէ, նաև ես հարցում և զուտ դնել ուրեմն այդ ձեր ասած Մոսկվայի կողմից նշանակված մի վարչապետ ունենան։ Դուք ասացիք, որ կառավարության ծրագիր բան, որքան գիտեմ, դա ասենք սեպտեմբերին նոր կլինի, չէ՞, կառավարության, եթե նշանակվին և եթե չլինեն արտահերտ ընտրություններ, կառավարության ծրագիրը պիտի քննարկվի աշնանը, այդպես է։
Nu, ես հիմա մանրամասներ չեմ տիրապետում սանձրական իրավունքի տեսակետից, հա, զուժամկետների տեսակետից, բայց ամեն դեպքում ես նորից եմ կրկնում, ծրագիրը մեր համար էական չի, քանի որ բովանդակային քննարկման մեջ մտնել ծրագրի շուրջ, դա նշանակում է ընդունել, որ կարող է եւ լավ ծրագիր լինել, եւ այդ դեպքում պետք է այս կառավարության հետ համագործակցել եւ ասել, դե ուրեմն ճանապարհության խնդիր արդյական չի։ Դուք կարծում եք, որ անհրաժեշտություն կլինի, որ զանգվածները դուրս գան փողոց, պահանջեն հրաժարական, թե կարող է այդպիսի անհրաժեշտություն չլինի։ Հիանալի կլինի, որ բանականությանը հետևելով եւ գիտակցելով երկրի առջև ծառացած այս վտանգներն ու մարտահրավերները, գործող իշխանությունները իրենց երկու թևով, թե նախագահ, թե խորհրդարանը, ուրեմն քայլեր ձեռնարկել, ձեռնարկեն իշխանությունից հրաժարվելու ուղղությամբ, փուլային թե փաթեթային, հա, եւ հայտարարեն դրա մասին։ Այդ դեպքում միգուցե նման անհրաժեշտություն, ցնցումների անհրաժեշտություն չլինի, որի բոլորս էլ կողմնակից ենք, ոչ մեկ ցնցումների կողմնակից չի այնել մերպես, ուրեմն ռիսկային երկրում, բայց ամեն դեպքում, եթե դա տեղի չի ունենում, իսկ մենք գիտենք, որ դա տեղի չի կարող ունենալ, այնքան ամուր են կարճած իմ նշալ անձինք եւ ուժերը աթոռներից, որ ես չեմ տեսնում, որ առանց հասարակական, ժողովրդական համախմբված, կոնսոլիդացված ճնշման այս իշխանությունները որևէ կերպ նույնիսկ մտածեն, որ կարող է ինքնակամ հրաժարվել։ Ինչպես տեղի ունեցավ 98 թվականի իշխանապողությունը, չնայած անձերին չեմ համատում, իհարկե Լևոն Տեր-Պետրոսյանը լրիվ ուրիշ անձ է, այնուամենայնիվ իշխանության մի մասը դուրս եկավ իշխանության մյուս մասի դեմ եւ պարտադրեց փաստորեն հրաժարականը։ Հիմա ԲՀԿ-ն նույնպես ինչ որ չափով կարելի է համարել իշխանության մի մասը, գուցե նույն սցենարը գործի։ Չենք կարող համարել իշխանության մի մասը։ ԲՀԿ-ն Պարլամենտի մի հատված է փոքրամասնություն, անդիմադիր ըստերության, ոնց որ մյուս կուսակցությունը, անկախ նրանից ոնց են անվանում, դասական իմաստով, եթե չես միանում կառավարության, չես ընդունում ծրագիրը եւ չես մաս կազմում, հա, իշխանությանը, դու անդիմություն ես։ Դասական իմաստով չեմ ուզում ընկնել այդ ոչ իշխանական, չգիտեմ, ալենտրանքային եւ այլ, անկախ նրանից թե ուժը ինքը ոնց է իրեն ուզում դիշկավորի, հա, կա անդիմություն եւ կա իշխանություն։ Հնարավոր չի համարել այսօր ԲՀԿ-ին իշխանության մաս։ Հա, այսինքն Հայաստանում հնարավոր է զբաղվել բիզնեսով եւ հաջողակ բիզնեսմեն լինել առանց իշխանության։ Լավ հարաբերություններ կամ թեկուզ լարված հարաբերություններ, բայց ոչ ճշնամական, հա, իշխանության հետ։ Հա, մենք հասկանում ենք հարցի ենթատեքստը, մենք հասկանում ենք, որ ամեն դեպքում կա նաև հետագծերի տարբերություն, թե Բարգավաճ Հայաստանի հետագիծը, նաև վերջի տարիների քաղաքականություն տարբերվում է միջայտ տեղի ունեցած նույն Բարգավաճի դիրքորոշումից, բայց հիմա խորանալ այդ նրբությունների մեջ եւ փնտրել հակասություններ ավելի շատ ընդդիմադիր այս ձևաչափում, դա կնշանակի ուղղակի վիճեցնել եւ փորձել խոչընդոտել այս միասնության գործընթացը եւ միասնական քայլերը, որը կարող են միայն փոխել երկրում իրավիճակը։ Մենք այսօր ունենք շատ ավելի գլոբալ խնդիր, քանց ուսումնասիրել Բարգավաճի, ասենք, հետագծի որ թվին ինչպես է քվեարկել օրինակ այդ խմբակցությունը, հա, հասկանալով բոլոր այդ խնդիրները, հասկանալով որ շատ հարցերում մենք միակարծիք չենք եղել, բայց այսօր պետք է փորձել ապահովել այդ միասնական ճակատը։ Այ դրա մասին ուզում եի հարցնել, մասնավորապես պարոն Հովանեսյանի խոսքում ինչ որ մի քիչ թեթև նեղացածություն կա այնուամենայնիվ, որ 2013 թվականի ընտրությունների ժամանակ մնացած ձեր գործընկերները ոչ միայն չմիացան, այլև մի քիչ էլ կսմթում էին, այսպես ասած, ընտրությունների ժամանակ։ Կա այդ նեղացածություն, թե արդեն ավելի մոռացվել է։ Նեղացածությունը քաղաքական կատեգորիա չի եւ ես չեմ հիշում որևէ ժամանակ, որ պարոն Հովանեսյան առաջնորդվեր նման կատեգորիայով, նեղացածության կատեգորիայով։ Նա արձանագրում է փաստը։ Նա փաստ է արձանագրում, որպեսզի այդ սխալը նաև չկրկնվի, որովհետև եթե մենք անտեսում ենք փաստերը, նաև մեր մտերմիկ զրույցներում նաև դրա մասին ասվում է, մշտապես նշվում է, որ հանկարծ մենք նույն վիճակում չհայտնվենք։ Եվ դա այո, ակնհայտ է, ժառանգությունը մշտապես եղել է անդիմադիր դիրքերում եւ աջակցել է ցանկացած անդիմադիր ուժին, որը այդ պահին հավակնել է լոկոմոտիվի դերը իշխանության դեմ պայքարում եւ իշխանապողության պայքարում, ոնց որ 2008-ին օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանն էր եւ ժառանգությունը աջակցեց Լևոն Տեր-Պետրոսյանի տեխնատության նախագահի եւ տեսակ ինչպես աջակցեց նաեւ մարտի 1-ին տեսակ մեր կեցվածքը եւ այլն։ Ցավոք սրտի նույնը մենք չտեսանք 13 թվականին, բայց հիմա դրա մասին չենք խոսում, նորից եմ կրկնում, եթե որքան մենք շատ փորձենք
փորփրել անցյալը եւ մեղքեր գտնել եւ իրար ներկայացնել, այնքան մենք կկործանենք ապագան։ Այս պահին քանի դեռ այդ հնարավորությունը կա, մենք պետք է խոսենք միայն ապագայից եւ առաջիկա պլաններից։ Ենթադրենք տեղի ունեցում ունենում եւ խորհրդարանն է ծրվում եւ նախագահն է հրաժարական տալիս, անց ենք ասում ընտրություններ։ Դրանք դուք եւ ենթադրենք ԲՀԿ-ն կլինեք նույն պայմաններում այդ ընտրությունների ժամանակ։ Դրա մասին էլ չի ուզենա շատ խորանալ, բայց մի բան անպայման պետք է ասեմ։ Բնականաբար մենք բոլորս պետք է համաձայնվենք եւ համաձայնենք արդեն այն կարևորագույն հարցի շուրջ, որ այդ ընտրությունները պետք է լինեն օրինական։ Առանց խախտումների, ցանկացած տիպի խախտումների, լինի դե ադմինիստրատիվ ռեսուրսի օգտագործում, ոնց որ օրինակ մշտապես իշխանությունն անում է, թե ընտրակաշարտներ եւ այլ ցանկացած տիպի խախտում պետք է բացառել։ Ի սկզբանե նման պայմաններում ես կարծում եմ, որ ազատ մրցակցության արդյունքում, եթե որևէ ուշ կունեն առավելություն, փառքու պատիվ են։ Այսինքն ընդրակաշարք այլևս չի բաժանվի Հայաստանում։ Չպետք է նման բան լինի եւ դրա շուրջ մենք պետք է պայմանավորվենք եւ թույլ չտանք նաեւ իշխանության ամենակարևորը։ Ձեզ ես չեմ կասկածում, որտեղ դուք փող չունեք։ Այսինքն եթե ունենայինք կանեն, կարողանայինք, հա։ Կարողանալն եմ, որ մեր ժողովրդի մի որոշակի հատվածի մոտ նաեւ թերահավատություն են առաջացնում ցավոք սրտի։ Սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ, հայեցակարգի վերաբերյալ հրապարակվեց հայեցակարգը, դուք կարծում եք, որ դա պատահական է համընկել այս process-ների հետ, թե դա իշխանությունների ինչ-որ խորամանկությունն է։ Ես արդեն ասացի, որ մենք կարծում ենք, որ սա իմիտացիայի մի տեսակ է, ժողովրդավարական գործընթացի իմիտացիայի, եւ շեղելու նպատակ ունի բուն խնդրի լուծումից։ Բուն խնդիրը իշխանապողության խնդիրն է, որը գործող իշխանությունը ինքն էլ հասկանում է, որ այլևս չի կարող պահել իշխանությունը, եթե մի փոքր նույնիսկ ընդվզում լինի, երերալու է իր հիմքեր, հա, եւ որպեսզի մտցնի ինչ-որ շեղող, նաեւ լիցքաթափող ինչ-որ նոր գործընթաց, մտցնում է այս սահմանադրական բարեփոխումների հարցը։ Իդեպ դա եղավ նաեւ նախագահական ընտրությունից հետո 2013-ին, եթե հիշում եք, ամիջապես ընտրությունից հետո հիշեցին, որ սահմանադրական բարեփոխումներ կարելի է անել, նույնիսկ առաջարկեցին Ռաֆի Ռովանսյանին որպես այսպես փոխհատուցում իրենց պատկերացրած, հա, ուրեմն ղեկավարել այդ հանձնաժողովը, որը բնականաբար Ռաֆի Ռովանսյանը մերժեց։ Սա նույն պատմությունն է, այսինքն երկիրը կանգնել է ջրբաժանի առջև եւ արդեն իշխանապողության հնարավորություն կա եւ իրենք նորից այդ խաղակարտը հանել են, փորձում են խաղարկել։ Ինչպես կարող է դա շեղել ժողովուրդը, ասում է ես սոված եմ, ես փող չունեմ, մեզ փող տվեք, մենք լավ ապրենք։ Ավելի շատ ուղված է քաղաքական ուժերին շեղելու, քաղաքական ուժերին եւ փորձ անել, ուրեմն ճակեր մտցնել այդ 4 ուժերի համագործակցության մեջ։ Ընդհանրապես ձեր կուսակցությունը ինչպես է կողմնորոշված, պետք է լինեն սահմանադրական փոփոխությունները, թե չէ։ Իհարկե պետք է լինեն, եւ նույնիսկ մենք դրա մասին հայտարել ենք, քանի որ մենք կողմնակից ենք խորհրդարանական հանրապետության, բայց այդ փոփոխությունները հիմա չէ, որ պետք է անեն, եւ այս իշխանությունները չէ, որ պետք է անեն։ Կձևավորենք նոր իշխանություն, ժողովուրդը կձևավորի այդ իշխանությունը, եւ արդեն եթե թույլ չենք տալու, որ նորից կերծվեն այդ ընտրությունները եւ նորից բռնազավթվի իշխանությունը, ապա ժողովրդի ձևավորած իշխանությունը արդեն ամբողջական համալիր փոփոխություններ կմցնի սահմանադրության մեջ։ Կլինեն առաջարկներ տարբեր, կքննարկվեն, նույնիսկ այսօրվա ընդդիմության մեջ գործող ուժերը տարբեր մոտեցումներ ունեն տարբեր հարցերի շուրջ։ Կտեսնենք, թե որ մոտեցումը կգերակշռի, կամ եթե չգերակշռի, ասենք հարցերի մեջ հանրակրվեի, կլինեն եւ նա թող ժողովրդի ինքը ընտրի, թե որն է ավելի ճիշտ։ Նախագահական, կիսանախագահական, թե ասենք քաղաքական հարաբերությունը եւ այլն եւ այլն։ 95 թվականից հետո վերջին հարցը ցավոք սրտի ժամանակը սպառվում է։ Հայաստան ժողովուրդը երբևէ իշխանություն ձևավորել է։ Մենք այդ գնահատականները բազմից ենք հնչեց։ Ոչ մենք 91 թվականից հետո չի ձևավորել ժողովուրդը իշխանությունը։ 91, ճիշտ է, 91, այո։ Չի ձևավորել։ Այսինքն ինչ երաշխիքն է, ուրեմն 20-ի տարի, 23 տարի, հա, ժողովուրդը իշխանություն չի ձևավորում։ Ինչու հիմա պետք է հանկարծ որոշի ձևավորեն։ Ձևավորում է մասնակիորեն, ոչ ամբողջական։ Ամեն դեպքում
որոշակի այնպես չի որ Հայաստանում հնարավոր է ընտրությունները այնպես կեղծել, որ գործող իշխանությունը ոնց ուզենա այդպես էլ գծի, հա, օրինակ խորհրդանի պատկերը չէ։ Ինքը ունի ռեսուրսների որոշակի խմբականը, որը բավականացնում է իր համար գոնե ապահովելու մեծամասնություն, թեկուզ շատ հեղեղուկ մեկնամասնություն, մի քանի ձայնի մեծամասնություն խորհրդարանում, բայց այդ մեծամասնությունը մի քիչ պահպանվում է։ Մյուս մասը այնպես չի, որ իրենք իրենց կամքով է, որ կարողացել են դիմությունը այդքան մեծ մասնաբաժին ունենալ ազգային ժողովում, հա, դա իհեճուկս իրենց ցանկության եւ իհեճուկս իրենց ջանքերի եղան։ Եվ այդ մասով ժողովուրդը կարողացել է գոնե որոշակի հակակշիռներ հանձինս ընդդիմության ապահովել։ Երկրորդ ֆրակցիան Բարգավաճ Հայաստանն է, դա ժողովուրդն է ձևավորել։ Ես առանձին ֆրակցիաները չեմ ասում, ես ասում եմ ընդհանրապես բոլորը միասին, նրանք ովքեր որ չեն մտել իշխանության մեջ։ Իհարկե հանրապետականը կուզենար, որ դա էլ չլներ, Բարգավաճի նման մեծ ֆրակցիան էլ չլներ, ժառանգությունն էլ չլներ, հակն էլ չլներ, ոչ մեկ էլ չլներ, իրենք լինեին օրինացի հետ, ինչ եղել, որ հա 100% ինքն է։ Այդ ժամանակ էլ իմիտացիան այլ ձևերով կմցնեին, ընդդիմության մի ինչ-որ ձև կգտնեին, ընդդիմադիրներ կնշանակեին, եւ նրանք էլ կկատարեին ընդդիմությունը։ Խորտանից դուրս, այսինքն։ Խորտանում, ինչի՞ հենց խորտանում։ Հա։ Շատ լավ, շնորհակալություն հետաքրի զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցն էր ժառանգություն կուսակցության մամուլի խոսնակ Հովսեփ Խուրշուդյանը, մենք կհանդիպենք երկու շաբթի օրը, տեսյուն։